Meek. Yes, but yes, Niv, ishi ki gonchi chisalare parapu. Lave. Nuf, nuf, aregi mi parki. Naim, naf, pambi. Ba yer pitis kseng. Hima kase mirobe. Ati jamanakne, aghperikner, aghperikner, aragatsrik. Nuf, jamanakne, chesi parki. Shutaro, shutara, dandalos. Yes, mi aras. Nuf, terutu, mis. Wird. Բարև ձեզ հարգելի հերու։ Ստա։ Գիտող, այս ու հենց սիրելի երեխաներ, իմ մեծ եղբայր Նիֆը։ Ես։ Իմ միջնեկ եղբայր Նուֆը։ Ես։ Իմ փոքր խելացի եղբայր Նուֆը։ Ես։ Կպատմենք ձեզ այն ամենը, ինչ կատարվում է մեր արարյա կյանքում։ Ճիշտ է։ Հա, եւ ամենակարևորը, որ կպատմենք լիքը հեքիաթներ։ Սիրելի մեծեր, կարող եք եւ դուք դիտել։ Իհարկե, եթե դուք չեք մոռացել, որ փոքր եք եղել։ Եվ հեքիաթը պատմել այնպես, ինչպես դուք եք ցանկացել։ Ճիշտ է։ Ինչպես դանում է մեր եղբայր Նիֆը։ Բայց գիտես, Նաֆ-նաֆ, բայց դու բավականին փչանն ես։ Այ! Տեսակ, երբ Նիֆը սուտ է խոսում կամ բարերը սխալ է ասում, անկախ իրենից իրեն մատնում է։ Այ! Ույ! Ես վիավորվեցի, էլ չեմ խաղում։ Այ! Հիմա ես սուտ ասացի, թե սխալ խոսեցի։ Նիֆ, դու դարձյալ սխալ խոսեցի։ Լսիր, ամենամեծը դու ես, բայց ամենասխալը դու ես խոսում։ Նիֆ, ոչ թե վիավորվել, այլ վիրավորվել։ Եղավ, եղավ։ Մարդ չի կարող խոսել այնպես, ինչպես իր սիրտն է ուզում։ Վերջ, ես գնում եմ, հեքիաթը կարող է իքներդ չարունակել։ Նիֆ, էլի խոսացար, գիտես։ Լսի, խոզը դու ես։ Իսկով չգիտի, որ ես խոզ եմ, եւ դու նույնպես։ Նիվ, նու, անհարմար է, չէ՞, մոռացակ ինչ էինք որոշել, չկռվել այլևս, եւ որ ամենակարևորն է գեղեցիկ պահեր պարգևել երեխաներին։ Էլի փչացավ ամենի։ Էլի ես եմ մեղավոր։ Լավ, լավ, ներողություն ենք խնդրում։ Գիտեք, մեր արորիայում սա սովորական բան է, հանկարծ չտտրեք։ Դե եկեք հեքիաթը պատմենք։ Պատմենք մեր երեք խոզուկներիս մասին։ Նիվ, բա մեր մասին չենք պատմելու։ Կպատմենք, դեռ ինչքան ենք հանդիպելու։ Համել հոչ ենք պատմելու մեր կռիվների եւ մեր անհամերը աշխության մասին։ Ճիշտ է, անհամաշխությունը լավ բան չէ։ Ոյ, սրանից հետո մենք կզբաղվենք մեր վերադաստիարակությամբ, եղավ։ Եղավ։ Իսկ հիմա հեքիաթ ձեզ համար, սիրելիներս։ Հովանես Թումանյան, Շոնն ու կատուն։ Ժամանակով կատուն ճոն էր, շունն էլ գլխին գտակ չուներ։ Միայն չգիտեմ, որտեղից որտի ճոնկել էր մի գառան մորթի։ Մի օր գիշերվա մթի շունը գնաց կատվի մոտ, գլխար կարելու։ Գլխար, ճիշտ է։ Հենց որ կատուն տեսավ գառան մորթին, դուրը շատ եկավ, այնպես եկավ, շունը բարևեց։ Բարի աթող ու մուստա փիսո։ Բարև։ Գլուխս մրսեց, իսեր աստծո, արես մորթին ու ինձ համար մի գդակ կարի գլխիս հարմար, վարձիդ համար մի ամիտ մնա, համա, համա շատ չուշանա։ Նաո, աչքիս վրա քերի քուչի, մի գտակ է հոմի քուրք չի, քութանկագին խաթեր համար, շապատորը համեցեք տար։ Ուրպատ։ Չասած որ ուրպատորը, ենքան ուրպատ կա։ Դու ես ասա։ Ինչ ասեմ։ Փողը ուզի։ Ահա, լսիր, փողը վաղը կբերես։ Ինչ։ Հողի մասին ավելորդ է։ Հողի մասին ավելորդ է։ Ինչ մեծ բան է, դու հեօրհնած։ Նաո, միայն, միայն, մի գտակի վարձ։ Դե, հաջողություն։ Գնաս բարով։ Ուշպատորը քուչի քերին, ուստից առաջ բասպած քուչին, գնաց ուստա կատվի շենքի դիմաց կանգնեց, բա։ Ուստեն ուրա, փափախ սուրա։ Մի քիչ կացի, հրես կերևա։ Ուստեն եկավ քուրքը հակին, շանը տեսավ բեղի տակին, իրեն իրեն քիչ փնտնտաց ու մուշտարու վրա թնդաց, թնդաց։
չեն։ Գորած կատուն։ Չես թողնում մի շունչ քաշեմ։ Թեստ բան հոչի։ Հլա նոր եմ ցրցամ տվել, թե որ կարեմ։ Միաու։ Դե, հեր օրնած, էդ ենց ասա։ Էլ բարկանալըդ ինչի սա։ Փող եմ տվել, վախտին կարի, թե չի ասա, էքու ծարի։ Համ ասում ես, համ չես կարում, համ խոսում ես, վրես գորում, համ, համ, քանի աղբի գնամու գամ։ Նավ, հուզվեցիր։ Հա։ Դի, լաց կանի մեր։ Գնա։ Քուչի քերի, մի ուր պատորել եկավ, բայց այս անգամ դիպան իրար։ Էլ անպատիվ անկարգ խոսքեր։ Էլ հինում նոր, էլ հերում մեղպի։ Կողպիսով։ Դո քաչալ շուն։ Բանը հասավ դիվան բաշուն, շունը միջև գնաց եկավ, ուստակատում կոտրն ընկավ, գլուխն առավում ի գիշեր, հայդե, կորավ են կորչելն էր։ Այն օրվանից մինչև էսուր է, շունն ես բանը չի մոռացել։ Դրա համար էլ շունն ու կատուն իրար հետ հեչ չունեն։ Որտեղ կատվին պատահում ա, վերաթրջում, վրավազում, խեղճ գառնուկին հետ ա ուզում։ Ինիֆ գառան մորթին հետ ա ուզում։ Ճիշտ է, իսկ սևերես կատուն հանկարծ հլամի բանին ինքն ա դառնում բարկացած։ Հշտացնում ա։ Մթամ, հլա նոր եմ ցրցամ տվել։ Հե, որտարեմ։ Վեր, վաղը դպրոցում կատին որ տեսա, չեմ բարևել, մյուս գազաններին էլ պիտի ասեմ, որ չբարևեն։ Սա հեքիաթ է, չէ՞, և չի կարելի, որ դու ստիպես մյուսներին չբարևեն կատվին։ Մի պաշտպանի։ Բայց ես կատուն, շատ աղվես կատու էր, հա։ Ճիշտ է։ Ախր այդպես չի կարելի, չէ՞ որ շատ երեխաներ փիսո ունեն և ավելի շատ սիրում են փիսո, քան շուն։ Լավ, լավ, թող սիրեն ու ուզում են, հեքիաթ է, չէ՞։ Օրինակ, մենք շատ ենք սիրում քերի արծին։ Ճիշտ է, թխի ուրախ։ Իսկ ո՞նց իմ կարոտել քերի արծին։ Նա, բայց դու գիտես, ճիշտ է, օրինակ պետք է բոլորին էլ սիրել, եթե չլինեն բացասական և դրական կերպարները, չի լինի նաև հեքիաթը։ Ճիշտ է, իսկ հեքիաթ սիրում ենք բոլորը։ Նիֆ-նիֆ, բայց մեկ-մեկ էնպես եմ հպարտանում քեզանով, հա։ Հաստորեն դու կարողանում ես լավ մտքեր արտահայտել, գիտես, հա։ Նիվ, ինչ նավ, քեզանով ավելի կհպարտանամ, եթե սովորես բարերը ճիշտ արտասանել, չստել և քո մեղքը ուրիշի վրա չբարդել, եղա։ Եղա, դրա համար պարապել է պետք, չէ։ Իհարկե, իսկ ես ժամանակ չունեմ։ Ինչ։ Հե, լավ, լավ, վաղը դասերը սովորելուց հետո, ոչ, առաջ, կզբաղվեմ դրանով։ Դե, սիրելի երեխաներ, ինչու չէ, նաև մեծ էր, պարապեք և դուք, ճիշտ արտասանելու դեպքում բարերը շատ գեղեցիկ են դառնում։ Լավ, այսօր այսքանը սիրելի երեխաներ, գիտեք ես ու Նիֆը մեր դասերը դեռ չենք սովորել, գնանք սովորելու։ Ստեսություն, ստեսություն։